Օրերս Բագրատ Սրբազանի եւ մեր մյուս արդարների դատին էի ներկա եւ մոտս այսպիսի մի միտք առաջացավ, որ սա հավատարմության դատ է, հավատարմություն հայրենիքին, հավատարմություն սկզբունքներին, հավատարմություն մեր անվտանգությանը, թեպետ կիսաթուրքերի իշխանությունը հայտարարում է, թե իրենք են խաղաղությունը բերում, բայց իրական խաղաղությունը բերում են այն մարդիկ, ովքեր պայքարում են հայրենիքի համար։ Սիրելի հայրենակիցներ, ես այստեղ տեսնում եմ մեզնից ձախ մեր քաղբանտարկյալների նկարները եւ կարծում եմ պատահական չէ, որ վարչապետի, փոխվարչապետների եւ մյուսների աթոռների դիմաց դրված են Միքայել Սրբազանի, Սամվել Կարապետյանի, Լիդիայի, Բագրատ Սրբազանի նկարները, որովհետեւ կարծում եմ, որ հենց նրանք են արժանի, որպեսզի վաղը չէ մյուս օրը հենց նրանք լինեն երկրի ղեկավարի պաշտոններում, որովհետեւ վստահ եմ, որ հենց նրանք կարող են մեր երկիրը իրական խաղաղության հասցնել, ուժեղ խաղաղության հասցնել։